Պարոն Վարչապետ, եթե չեմ սխալվում, հիմնադրման օրվանից քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչության նախագահ չէիք եղել։ Հիմա, երբ ծանրաբեռնված եք վարչապետի պատասխանատվությունների կատարմամբ, ինչու համաձայնեցիք դառնալ վարչության նախագահ։ Մի շատ կոնկրետ պատճառով։ Երբ որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստեղծվել է, այն ժամանակ Հայաստանում նախագահական կառավարման համակարգ էր գործում։ 2018 թվականի ժողովրդական Թավշյա ոչ բռնի հեղափոխությունից հետո էլ այդ քննարկումները կա, եւ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո էլ ավելի սրվեց, եւ ընդհանրապես մեր քաղաքական թիմում այդ հարցը կար, թե արդյոք պետք է վերադարձ կատարել կիսանախագահական համակարգի, թե ոչ։ Եվ մեր կուսակցության ծրագրում մենք ըստեյության արձանագրել ենք կառավարման խորհրդանական համակարգը հարմար ենք համարում Հայաստանի Հանրապետությանը, մանավանդ որ այո, հիմա անդրադարձել եմ, համոզված եմ, որ հենց կառավարման խորհրդանական համակարգն էր, որ մեզ հնարավորություն տվեց 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո կոլապսից եւ կործանումից փրկել մեր պետությունը, եւ մենք կողմնորոշվել ենք, որ այո, Հայաստանը պետք է լինի խորհրդանական կառավարմամբ երկիր, իսկ խորհրդանական կառավարմամբ երկրներում դա ըստ էության, չասենք օրենք, բայց ընդունված է, որ վարչապետը ի վերջո նաեւ իշխող կուսակցության ղեկավարն է։ Կներեք, իշխողը սխալ բառը, կառավարող կուսակցության ղեկավարն է։